Բարևձեզ, ԱՄԵԿ Բլյուսի եթերում հարցազրույցն է եւ այսօր իմ զրուցակիցն է հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը։ Բարևձեզ, պարոն Ղուկասյան, շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Դուք ծանոթ եք ՄԱԿ-ի առաքելության, այսպես ասած, ուշ ներկայանալուն Արցախ, երբ որ արդեն Արցախից բոլոր հայերը, գրեթե բոլոր հայերը արտագաղթել էին, եկել էին Հայաստան, եւ հրապարակած այդ իրենց հայտարարությանը, որ 50-ից ընդամենը 1000 ճիշտ այդքան քիչ մարդ էին մնացել, բայց քաղաքացիական ենթակառուցվածքները ավերված չէին, որ խաղաղ բնակության նկատմամբ բռնություն կիրառելու վկայությունների չեն հանդիպել, որ անգամ որևէ անասունի նկատմամբ բռնություն չի կիրառվել, նման բարի դրացիական հայտարարություններ տարածել ՄԱԿ-ի կողմից, ինչու իսկապես վիճակը այդքան լավ էր նկատել ՄԱԿ-ը, ի՞նչն է խնդիրը։ Ադրբեջանը թույլ չտվեց, որ մի շարք պետությունների դիվանագետները ՄԱԿ-ի կողմից ակրեդիտացված մուտք գործեն Ադրբեջան, և պատվիրակության կազմի մեջ մտան միայն Ռուսաստանի, Թուրքիայի, Հունգարիայի, Պակիստանի և Ալբանիայի դիվանագետները։ Այսինքն այն երկրների դիվանագետները, որոնք հիմնականում թուրքամետ, ադրբեջանամետ, հա, ում Ադրբեջանը համարում է իրեն բարեկամ պետություն։ Այսինքն մնացած բոլոր պետությունները, ովքեր որ այդ պատվիրակության մեջ պետք է ներառված լինեին, Ադրբեջանը որակավորեց որպես իրեն ոչ բարեկամական պետություն։ Դա մի դետալ է, որը որ հիմա ունի իր նշանակությունը միջազգային հարթության հարաբերությունների տեսակետից։ Պատվիրակությունը բացահայտեց, որ Ստեփանակերտում մնացել է 50 մարդ։ Ենթադրությունը, որ կարող է մինչև մեծագույն թիվը 1000 լինի, դա ենթադրություն է, այսինքն այդպիսի պնդում իրենք չկարողացան անել։ Առաջադրանքը, որ իրենց առջև դրված էր Ադրբեջանի կողմից և Թուրքիայի կողմից, այն է եղել, որ պահել այդ զեկույցը այն տրամաբանության մեջ, որ սա էթնիկ զտում չէ, այլ բնակչության որոշումն է դուրս գալ կամավոր այդ տարածքից։ Բայց առաջադրանքը չպետք է ՄԱԿ-ի կողմից, ընդհանուր կառույցի կողմից դրված լինեն, եւ ոչ թե Թուրքիայի կամ Ադրբեջանի։ ՄԱԿ-ի կողմից առաջադրանքը իրազեկել իրավիճակի մասին, եւ այդ իրազեկման մեջ իհարկե այդ դիվանագետները փաստում են այն, ինչ տեսնում են, և խնդիրը կայանում է նրանում, թե կան այն հատվածները, որը որ Ադրբեջանը չի ցանկացել, որ մտնի այդ զեկույցի մեջ, դա վերաբերվում է այն համայնքներին, որոնք որ ենթարկվեցին հարվածներին, որտեղ որ մնացին վայրագության հետքեր, որտեղ նույնիսկ սպանվեցին ռուսական զինվորները, դա այն գյուղերից մեկն է, որտեղ որ մարդկանց վրա որս էին սկսել և ձերբակալում էին, դիմադրության ժամանակ սպանում էին նրանց, ովքեր որ դիմադրություն էին ցուցաբերում, և բավականին մեծ խումբ արցախցիներին այդտեղից Ադրբեջանը ձերբակալեց, ռուսական զորքերի ներկայացուցիչները ականատես եղան դրան և զոհվեցին հետագայում։ Այսինքն նույնիսկ այդ հանգամանքը, որ իհարկե ոչ այսպես ասած հասկանալի աղբյուրներից են, ով է եղել նաև այդ ամենի երրորդ ականատեսը, որ տարածեց, բայց մոտավորապես այդպես ամփոփվեց այդ դրվակները։ Առաքելությունը արձանագրում է, որ այդտեղ այդ գյուղական համայնքներում ինքը չի աշխատել, այլ եղել է միայն Աղդամ քաղաքում, Ստեփանակերտ քաղաքում և դրա ճանապարհին, կարծեմ թե անցած բնակավայրերում։ Տեսեք, այդ հայտարարությունը մեջբերել է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ներկայացուցիչ Ստեփան Դյուժարիկը, բայց նա չէր կարծում, որ սա կարող է այդքան էլ կոմունակալ չլինի, ինչ որ ներկայացվել այդ խումբը իրեն, որ ի վերջո ՄԱԿ-ում այստեղ ներկայացուցչություն կա, Ադրբեջանում կա, և որ բազմաթիվ հազարավոր տեսանյութեր են, չէ, համացանց նետվում, թե ինչ վիճակ էր այնտեղ, և պատմությունները, վկայություններ։ Դա կստեղծի հիմա, ինչի համար էր այդ առաքելությունը։ Ֆրանսիան գումարեց անվտանգության խորհրդի նիստ, և այդ նիստում մենք տեսանք, որ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը ըստ էության ուներ այն տեղեկությունները, որը որ ունեինք մենք բոլորս, դրանից ոչ ավել։
Arachelucian, uarkelu anrajeshtutyuna, divanagitakan khoramankutsuner Turkiayi, Azerbaijani kogmits yev Rusastani, voronk vor nergravats en Artsakhi zhogorti brna gakhti kazmaketman mech, yev irents նպատակներ շահել ժամանակը պրոցեսուալ առումով մինչև բանաձևի առաջբերումը եւ ստեղծել այնպիսի պայմաններ, որոնք որ հիմք կտան Ռուսաստանին, իսկ Ռուսաստանն է այսօր այդ Ադրբեջանին եւ Թուրքիային ներկայացնում Մակյան վտանգության խորհրդում, որ չի եղել էթնիկ զտում։ Իհարկե, ի սկզբանե Ռուսաստանի գործակալների պլանը Արցախում Սամվել Շահրոմանյանը արդեն անկասկած ունիտվում է Սամվել Բաբայանի ասածից հետո, հա, եւ դրանից առաջ եղել է պահել առնվազն 40,000 մարդ։ Տեսեք, դասավորությունը եղել է այսպես. Բացի ազատություն ռադիոկայանից կար տեղեկություն շատ ազիաների մոտ, որ Արցախում նոյեմբերին այդ միջանցքը փակելու պահին մոտավորապես 105-108,000 մարդ կար փաստացի։ Ընթացքում 9 ամսվա տարբեր կատեգորիաներ մարդիկ դուրս էին գալիս եւ Արցախում մոտ 102,000 մարդ մնաց սեպտեմբերի 19-ի դրությամբ։ Իրեփ հայտարարություններ կային, որ այդ դուրս գալուն նպաստում էր Ռուսաստանը, խաղապահներն էին նպաստում եւ կային հայտարարություններ, որ փողել էին աշխատում։ Ռուսաստանի ղեկավարությունը, այդտեղ զինվորական ղեկավարությունը ժողովներ է անցկացրել, հավաքել է բոլոր այն քաղաքացիներին, ովքեր որ ուներ Ռուսաստանի դաշնության քաղաքացիություն եւ դրանց ելքը կազմակերպել են առանձին։ Եղել են հիվանդներ, եղել են ինչ-որ այլ կատեգորիաներ, որոնք որ կարմիր խաչներ այնտեղից դուրս բերում։ Դավաճանները, պետական չինովնիկները, որոնք որ տեղյակ էին, որ պայմանավորված է արդեն վերնախավի կողմից լուծարել Արցախի հանրապետությունը, իրենց ընտանիքների անդամներին են դուրս բերել, այդ թվում եւ փողով այն ինչ որ դուք ասեցիք, մինչեւ 300,000 դրամ արժեր մեկ մարդու տեղափոխումը ռուսական այդ մեքենաներով կամ այլ միջոցներով։ Ավելի մեծ թվերել էին հայտարարում։ Ավելի մեծ թվերել էին հայտարարում։ Այսինքն այդ ամբողջը եղել է, եւ եթե մենք հաշվի առնենք, որ զոհվածների եւ անհայտ կորածների թիվը 1000-ից ավել է այս մեկօրյա պատերազմի շրջանակում, հա, այդ հարձակման արդյունքում, այո, այդ ագրեսիայի արդյունքում 24 ժամվա ընթացքում, եւ ինչ որս MCS-ի աշխատակիցները կամավորականները շարնակում են մնալ եւ աճյունները փնտրել, որովհետեւ բնականաբար ում աճյունը կգտնվի, դուրս է գալու այդ անհայտ կորած մարդկանց ցուցակից եւ իհայտ են գալու այն մարդկանց ցուցակը, ովքեր որ գտնվում են Ադրբեջանի ձեռքերում։ Հոսքը գնում է մի քանի 100 մարդկանց, առնվազն մի քանի 100 մարդկանց մասին, դա զինվորականներն են, դա քաղաքացիական անձիկ են, ում որ հարակից շփման գծին, հարակից գյուղերում պարզապես մարդավորսի արդյունքում ադրբեջանցիները ձերբակալել են եւ հիմա պահում են իրենց բանտերում։ Իհարկե Ադրբեջանի խնդիրը խուսափել էթնիկ զտման մեջ մեղադրանքի համար, եւ իրենք նաեւ հույս են դնում հոկտեմբերի 5-ին վաղը, որ կհաջողվի Ֆրանսիայի, Գերմանիայի ներկայությամբ Եվրոմիության այդ եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի միջնորդությամբ ընկել, եթե ոչ խաղաղության պայմանագիր, ապա հայտարարություն, որտեղ որ երևա, որ Հայաստանը, այսպես ասած, ոչ մի պահանջներ Ադրբեջանի նկատմամբ չունի եւ հուսով է խաղաղ պայմանագիր կնքելու։ Այդ փաստաթուղթը, ինչպես եւ մենք տեսանք նիստի ժամանակ, բրիֆինգի ժամանակ Մակյան վտանգության խորհրդում, Ադրբեջանին հարկավոր է, ինչպես նաեւ Սամվել Շահրամանյանի կողմից տրված այս առաքելությանը ինչ որ տեղեկությունները, որպեսզի Մակյան վտանգության խորհրդում փորձել դա բերել որպես փաստեր, որ էթնիկ զտում չի եղել։
Եվ Հայաստանի ղեկավարությունը եւ Արցախի այդ բոլոր մարդիկ, ովքեր որ կնհայտ է, որ դավաճանության ճանապարհին են կանգնել, բնականաբար ներգրաված են այդ փաստական հիմքերը ստեղծելու աշխատանքին, որովհետեւ հիմա իսկապես ճգնաժամ է եւ ԱՄՆ-ի համար, եւ Եվրոմիության համար, եւ Եվրոպական խորհրդի համար այս իրադրությունը։ Ճանաչել Ադրբեջանի կողմից էթնիկ զտումը Արցախում նշանակում է, որ պիտի դադարի Ադրբեջանի անդամությունը Եվրոպայի խորհրդում։ Նշանակում է, որ պետք է դադարի Եվրոմիության եւ Ադրբեջանի միջև համագործակցությունը մի շարք ծրագրերով, նույնը վերաբերվում է ԱՄՆ-ի, բացի այդ դա պահանջում է, որ Եվրոմիությունը, Մակյան վտանգության խորհուրդը առաջնահերթ, հետո Եվրոմիությունը կարևոր որոշումներ կայացնեն այս իրադրության հետ կապված, որտեղ ներկա պահին չոր մնացորդում դասավորությունը հետևյալն է. Բնակչությունը քշեցին դուրս Հայաստան, Արցախի ժողովուրդը տարածքը վերցրեցին ադրբեջանցիները իրենց հսկողության տակ, իսկ զենքը ու մնաց։ Արցախում մնացած։ Արցախի պաշտպանության բանակի զենքը հիմա գտնվում է Ռուսաստանի տիրապետման տակ, դա մոտավորապես 4 մոտոհրաձիկային բրիգադի լիարժեք ռազմական կոմպլեկտներ են, որը որ գտնվում է հիմա Ռուսաստանի ռազմական մասնագիտական կարծիքներ են ունեցում, որ բավականին լուրջ քանակի եւ լուրջ տեսակի զենք է եղել։ Մոտոհրաձիկային բրիգադը դա մեկ բանակա, մեկ ընդհանուր բանակ, ընդհանուր общевойсковая армия, ընդհանուր բանակ է այսօր Ռուսաստանի համար, մոտ 20 այդպիսի բանակներ մարտնչում են Ուկրաինայի դեմ, եւ դա մի լիարժեք այդպիսի զորա խմբի համար զենք է, որը որ այս դասավորության մեջ կարող է եւս նշանակություն։ Այսինքն դա Ադրբեջանին չի հանձնվել, այլ ռուս խաղապահների։ Այս պահին դա գտնվում է ռուսների ձեռքում։ Իրենք հայտարարել են, որ պետք է ուտիլիզացիա ենթարկեն այդ զենքը։ Իսկ ինչի են ամբողջական վիճակում հանձնել, օրինակ հայտարարություններն հնչում, թե ինչի չի ոչինչ ասել։ Դավաճանների արչև դրված խնդիրը նաև դա է, եւ դա հիմք է Ռուսաստանի Դաշնության անմիջական կառավարման ներքո է իրականացվել այդ ամբողջ գործընթացը։ Դրա մասին Սավել Շահրամանյանը իրադարձություններից 10 օր առաջ ժողով է կազմակերպել ազգային անվտանգության ծառայության աշխատակիցների մոտ, ներկայացրել է ինտեգրման պլան, այն ինչ որ Ալիևը 3-ին ներկայացրեց բոլորին, դա Սամվել Շահրամանյանը ներկայացրել էր սեպտեմբերի առաջի օրերին իր անմիջապես ընտրությունից հետո, եւ առաջադրանք էր տվել, որ աշխատանք կատարվի մոտ 40,000 առնվազն մարդ Արցախում պահելու համար։ Պլանը կայանում էր նրանում, որ բանակի կազմը, իր ընտանիքի անդամները պետք է դուրս գան։ Դուք երևի հիշում եք Սիրիայում ինչպես էին Խոմսից ենթադրենք, Խոմս քաղաքից ապստամբները իրենց ընտանիքի անդամների հետ միասին ավտոբուսներով հեռանում։ Ռուսաստանի Դաշնությունը նույն մոդելը ուզում էր կիրառել Արցախում, որ այդ կատեգորիան դուրս գա անհամաձայն մարդիկ, ովքեր որ չէին ուզում համակերպել, քաղաքացիական բնակչությունը մնա, նույնպես դուրս գան, մնան գյուղական համայնքները, մնա պետական ապարատը եւ մասնավոր սեկտորի ներկայացուցիչները, որոնք որ ունեն իրենց փոքր միջին բիզնեսը Արցախում։ Ինչի համար մնան։ Մնան, որ ինտեգրվեն Ադրբեջանի կազմում, պիտի որպես խրախուսանք դրվեր, որ Ադրբեջանը վարկեր եւ սուբսիդիաներ կտրամադրի բոլորին, այսինքն փողը առաջարկվում էր որպես գործոն, որ մարդիկ մնան եւ չհեռանան, իսկ այդ ամբողջը տարածելու, իրազեկելու խնդիրը դրված էր ռազմահայրենասիրական նախարարության այդ աշխատակիցների ուսերին, որոնց մի մասը հետո ընդգրկվեց ազգային անվտանգության ծառայության կազմում, եւ այդ ամբողջ աշխատանքները համակարգում էր Սամվել Շահրամանյանը, ըստ այն տեղեկությունների, որոնք որ Արցախից հասնում են, այնտեղից դուրս եկած մարդկանցից, մեր ընկերներից, ծանոթներից, բարեկամներից, այ այս պատկերն է
մոտավորապես կան մնացել։ Գյուղական համայնքները համատարած հրաժարվեցին այդ առաջարկից։ Առաջի գյուղը, այսինքն գյուղական բնակչության հետ, ընդհանրապես բնակչության հետ աշխատանք է տարվել, հա, հատ-հատ իրենք համագերպել, բոլորին, հա, ներկայացվել, բայց նրանք հրաժարվել են։ Բոլորը հրաժարվել։ Առաջինը հրաժարվել էին Մարդակերտի շրջանի գյուղերը։ Հետո Մարդակերտ քաղաք, պետք է ասել, որ Սամվել Շահրամանյանը ծնունդով Մարդակերտ քաղաքից է։ Մարդակերտ քաղաքի համայնքի ղեկավարության և բնակիչների որոշումը դուրս գալ ամբողջությամբ արցախցիների համար մի ազդանշան դարավ, և արդեն այդ ալիքը գնաց Ճարտար քաղաքը, Մարտունի քաղաքը, Ասկերան քաղաքը, որ բոլորը այդ դավադիրները հույսով էին, որ Վիտալի Բալասանյանը և այնտեղ մյուսները կկարողանան համայնքը պահել, ամբողջությամբ դուրս եկավ, մնաց միայն Վիտալի Բալասանյանը։ Պարոն Ղուկասյան, բայց դուք այդպես ասում եք, բայց տպավորություն չկա, որ այնուամենայնիվ թե Ադրբեջանը և թե ռուս խաղապահները փորձել են բնակչությանը պահել։ Բոլորովին կարծեք, թե այդ գործառույթը դրված էր Սամվել Շահրամանյանի և ռազմահայրենասիրական նախարարության և ԱԱՑ-ի վրա։ Իրենք էին աշխատում բնակչության հետ և համոզում մնա։ Եվ համադրելով բոլոր փաստերը, պատկերը հետևյալն է։ Հայաստանի կառավարությունը ակնկալում էր, որ 40,000 մարդ, այսինքն բանակայինները և իրենց ընտանիքի անդամները կգան, և նախապատրաստում էր իրենց դիմավորումը, ինչի մասին Նիկոլ Փաշինյանը պարզ ասաց։ Արցախի այդ դավադիր խումբը ենթադրում էր, որ 60,000 մարդ դուրս կգա, այսինքն իրենք ավելի հորոտեսական էին նայում, և այդ պլանկան իրենց համար իջացնում էին, 40,000 կմնա, հիմնականում գյուղական, ինչպես ասեցի, համայնքները, ապարատը պետական և մասնավոր սեկտորի ներկայացուցիչները։ Արդեն երկրորդ օրը, երբ որ բռնի արտագաղթը այդ սկսվեց, իրենք իջացրեցին պլանկեն և իրենց վերադասներին հայտարարեցին, որ գոնե 20-25,000 կարողանան պահել, դա նաև ազդանշան դարձավ մի շարք ԶԼՄ-ներին տարածել, որ մոտ 20,000 մնալու է Արցախում, 85%-ը, և այլն, ձեր կոլեգաները Ազատություն ռադիոկայանից տեսել եք, որ այդ ֆեյք լուրերը փորձում էին տարածել, առնվազն 2 օր պահում էին այդ վերնագրերը և այդ տեքստերը իրենց մոտ։ Եվ հիմա նրանք ըստ երևույթին իրենց հաշվարկն են արել, միգուցե 120%-ն են, միգուցե դրանից են ելել, 120%-ը տարածել են ֆեյք լուրեր, այն պայդրությամբ, երբ Արցախում փաստացի Ստեփանակերտում 50 հոգի մարդ է մնացել, ինչը և արձանագրեց այդ ՄԱԿ-ի առաքելությունը, թուրքերի առաքելությունը, այսպես ասենք, բոլոր նրանց համար, ովքեր որ այս օրերին փորձում էին մեդիաների մեջ ստեղծել այդ տպավորությունը, որ ինչ որ մի հատված մնացել է արցախցիների, դա այդ ամբողջը ըստ էության այդ հայտարարությամբ տապալված։ Այսինքն, եթե մենք քաղաքական առումով նայենք, որ Արցախում եղել է հանրաքվե 91 թվականին, երբ մեծ ամասնությունը գրեթե բոլորը արցախցիների քվեարկել են անկախության ակումբ, դրանից հետո 2 անգամ հանրաքվե, երբ որ ժողովուրդը իր օժանդակությունը ցուցաբերեց սահմանադրության առաջարկներին, սահմանադրական այդ բարեփոխումների նախագծերին և այլ, սա 4-րդ հանրաքվեն է, որտեղ մարդիկ քվեարկեցին ոտով, և իրենք քվեարկեցին դեմ Ադրբեջանի կազմում ինտեգրման ցանկացած եղանակին։ Այդ դեպքում ինչ, հա, այսպես ասած, գնացքը գնաց, բայց այս մասնակիցները առաջ են քաշելու նոր թեզ, որ Ադրբեջանի վարչակազմը պայմաններ կստեղծի հետ վերադառնալու համար, կոչ են անում նաև Հայաստանի իշխանություններին նպաստել, որ արցախցիները հետ վերադառնան, ստանան Ադրբեջանի քաղաքացիություն, ու այսինքն վերանայեն իրենց որոշումը, որը իրենք այս օրերին կայացրել են։ Դրա հետ կապված ես տարածեցի հայտարարություն, և մեր կուսակցությունը աջակից է այդ հայտարարության, որ այս կեղծիքի և սուտի վրա արդեն բավ է փորձել քաղաքականություն տանել, այսօր արդեն նաև նման ձայներ
հնչում են եւ այլ պետություններում միջազգային հասարակությունը, մեդիաները, առաջատար մեդիաները եվրոպական եւ ԱՄՆ-ի խոսում են էթնիկ զտման մասին եւ անհրաժեշտության մասին միջոցներ ձեռնարկել Ադրբեջանի դեմ։ Այսօր կան առնվազն 5 պայմաններ, որոնք պետք է կատարվեն, որ հնարավոր լինի խոսել Արցախի ժողովրդի հետ վերադարձի մասին։ Դուք ձեր հայտարարության մեջ նշել եք այդ պայմանները։ Նշել ենք մեր հայտարարության մեջ այդ պայմանները, որոնք որ եւ մեր խնդիրն է, որ հնչեցվեն Հայաստանից, որովհետեւ իրենք նաեւ շատ կարեւոր են միջազգային քաղաքական գործընթացի համար եւ օբյեկտիվ անաչար մոտեցում ունեցող բոլորը, ովքեր որ չեն գտնվում կաշարկի ազդեցության տակ Թուրքիայի կամ Ադրբեջանի կամ Ռուսաստանի կամ չեն գտնվում ինչ որ այլ կողմնակի ազդեցության տակ։ Պարոն Ղասյան, բայց այսքանից հետո, երբ որ արդեն Արցախը հայաթափվել է եւ ինչպես ՄԱԿ-ն է ասում, ընդամենը 50 կամ լավագույն դեպքում 1000 հոգի է մնացել, այդ 5 պայմանները կատարել, պայմաններից մեկը վերադարձն է, չէ՞, բնակչության։ Մի ոպե, առաջի պայմանը դա ազատ արձակել բոլոր ձերբակալված եւ գերեվարված մարդկանց։ Առանց այդ պայմանի կատարման որևէ վերադարձի մասին խոսակցություն չի կարող լինել, մարդիկ պարզապես չեն արձագանքի դրա։ Երկրորդ պայմանը, որը շատ արդեն հասկանալի է իմ կարծիքով բոլորին, որ Միջանցքը, Լաչինի, Հայաստանը Արցախի հետ կապող պետք է անցնի ՄԱԿ-ի կառավարման ներքո։ Այսինքն ադրբեջանական անձնակազմը դեղից պետք է դուրս գա։ Երրորդ պայմանը, որ միջազգային մանդատով խաղապահ ուժերը պետք է տեղակայվեն Լեռնային Հարաբաղի ինքնավար մարզի, նախկին այդ ինքնավար մարզի ողջ տարածքի սահմաններով։ Չորրորդ պայմանը, որ այդտեղ ստեղծվի ՄԱԿ-ի վարչակազմը, որը որ ապահովի համապատասխան իրավիճակ, համապատասխան կառավարում երաշխավորի, որ մարդիկ կարողանան հետ վերադառնան, եւ ստեղծվել է իրավիճակ, երբ մենք չենք վստահում իհարկե Հայաստանի ղեկավարությանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանին այս հարցում, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը շատ հստակ այս 5 տարվա ընթացքում Արցախի կարգավիճակը, որը որ առհասարակ միշտ եղել է Կոսովոյի կարգավիճակից ավելի բարձր դրության մեջ, իջացրեց Սերբսկի Կրայինայի կամ ԼՆՌ ԴՆՌ կարգավիճակը։ Այսինքն պահանջում եք պահանջելու այսօր իշխանապահություն, հա, եթե չեք վստահում։ Հնչում է անդիմադիր այլ ուժերի հետ միասին։ Անդիմադիր ուժերի կողմից բնականաբար դա արձագանքի այդ քաղաքականությունը, դա դրամաբանական։ Դուք միանում եք նույն պահանջով։ Բայց կոնկրետ հոկտեմբերի 5-ի իրավիճակում շատ կարևոր է, որ Ֆրանսիան, Գերմանիան եւ Եվրոմիությունը համահանցակից չդառնան հայերի էթնիկ զտմանը Արցախում, եւ ըստ էության իրենց դիրքորոշումից է կախված, իրենք թույլ կտան, որպեսզի հայերի դեմ ուղված հայտարարություններ արվեն, որոնց նպատակն է քողարկել էթնիկ զտումը, եւ որին մենք կասկածում ենք, որ Հայաստանի վարչապետը պատրաստ է լինելու չակերտավոր, այսպես ասած, հանուն Հայաստանի Հանրապետության անկախության դիրքերից անել, սա թելադրում է անհրաժեշտություն այդ գետերը, այդ դրույթները հնչեցնել եւ ողջ աշխարհին ասել, որ նաեւ Հայաստանում քուսակցությունները, քաղաքական հատվածը, քաղաքացիական հանրությունը հասկանում են, որ հաղ կարգավորումը հնարավոր է միայն իրական այնպիսի պայմաններում, երբ որ անվտանգության եւ իրավունքների ու ազատությունների երաշխիքները իրական են։ Շատ ծիծաղալի է եւ իրականում կեղծավոր էր, կեղծավոր վիճակում էին հայտնվել եւ Շարլ Միշելը եւ Բլինկինը, երբ որ իրենք արտասանում էին այդ խոսքերը, որ հայերը պետք է ինտեգրվեն Ադրբեջանում, բայց իրենց իրավունքները պետք է պահպանվեն։ Ադրբեջանում իրավունքները եւ ազատությունները գտնվում են շատ ցածր մակարդակի վրա, եւ չի կարող Արցախում լինել խոսքի ազատություն։
Și carogul inel havac neri azatut sun. Havac acan azatut sun. Așa că ambos aderbejanum IPC azatut sun nercican. Iscart sahum drang can. Mengte sang naev alievi nercaiasrat integerman planum. Vor arhasarak martu fundamental iravunk neri masin. Voreve aspes hosk. Չկա, ընդամենը հղում է այն ինչ որ համանդրությունում կա Ադրբեջանի, այն ինչ որ համանդրությունում կա բոլոր տեսում։ Այսինքն դուք ձեր ներկայացրած այդ հայտարարության մեջ տեսնում եք հայտարարության նաև միջոցով, հա, տեսնում եք որ ելք կա, հա, կարգավորում ինչ որ բան ետվելու, շուտկելու, դա հնարավոր է իրավիճակում, երբ որ բոլորը դուրս են եկել Արցախից։ Ինձ թվում է որ իհարկե բոլորը դուրս են եկել Ջեբրայելից, բայց դրանից չփոխվեց Ջեբրայելի կարգավիճակը։ Ինչպես ասում է նաև նախկին համանախագահ Կովանան իր ելույթում, ինչպես ասում են շատ մասնագետները, որոնք որ հարցի հետ անմիջական առնչություն ունեն, որ ստատուս կվոն է փոխվել, ոչ թե խաղաղ կարգավորման հարց է լուծվել, կամ առհասարակ կարգավորման հարց։ Շատ լավ, Արցախը հայությունը հետ վերադառնա։ Եվ այստեղ հիմա դիսկուսիան, այսպես ասած, որն է պայքարը, կողմերի պայքարը։ Թուրքիան, Ադրբեջանը, Ռուսաստանը պնդելու են, որ Ադրբեջանում գործում է այն հասարակարգը, որը որ Ադրբեջանի ժողովուրդն է որոշել։ Ուստի հայերը պարտավոր են այդ պայմաններով եւ այդ վիճակով ստանան քաղաքացիություն, եթե ուզում են հետ վերադառնալ։ Սա այս կողմի, այսպես ասած, դիրքորոշումն է։ Եվ ռուսական կողմը փորձելու է պնդել, որ իր այնտեղ ներկայությունը անհրաժեշտ է, որպեսզի այդ իրավիճակին նպաստել։ Հայաստանին կոչ է արվելու նույնպես դրան աջակցել։ Եվ մյուս օրակարգը, որը որ հիմա մենք ենք առաջ քաշում, որը որ նաև միջազգային հանրության մեջ հիմա էփվում է, դա այն է, որ որևէ վերադարձ չի կարող լինել, եթե ադրբեջանական զորքերը, ադրբեջանական ոստիկանությունը, ադրբեջանական վարչակազմը Արցախի դեպքում։ Եթե ձեր ասած այդ 4 կետերը չկատարվեն, վերադարձ 5-րդ կետը վերադարձներ։ Ոչ, ես այնտեղ բաց թողեցի, երկրորդ կետը դա ադրբեջանական զորքերի, ոստիկանության եւ վարչակազմի դուրս բերումն է Լեռնային Ղարաբաղի ինքնավար նախկին մարզի տարածքից ողջ տարածքից։ Դժվար ասել, թե միջազգային հանրությունը ոնց կընդունի, ինչպես կընդունի ձեր այդ կոչը։ Միջազգային հանրությունը դա իմ կոչը չի։ Դուք դիմել եք նախագահներին, այո, նախագահներին, որ նրանք, որը որ միակ օրակարգն է խաղաղ կարգավորման համար ստեղծել պայմաններ։ Ամեն դեպքում դժվար է ասել, վերջնական խաղաղ կարգավորումը, ինչպես որ բոլորը գիտենք, կարող է լինել միայն հանրակրեի միջոցով։ Այս ընթացքում, այսպես ասենք, ընդհանուր ասենք, թուրք-ադրբեջանական կաշառքը պնդելու է, որ խնդիրը լուծված է, և անհրաժեշտություն չկա ինչ որ գործողությունների արցախահայության համար, բացի նրանից ինչ որ Ալիևը առաջադրում է, և ավելի կարևոր է խաղաղությունը Հայաստանի, Ադրբեջանի և Թուրքիայի միջև։ Սա, այսպես ասած, ադրբեջանական թուրքական կաշառքի ներքո առաջ բրդվող թեզն է։ Եթե թեզը հաղթի ԱՄՆ-ում, հաղթի Ֆրանսիայում, հաղթի Եվրոմիությունում, հաղթի, տեսեք, ԱՄՆ-ում այսօր հայտարարել են, որ ՊԴ-դեպարտամենտը մերժել է Արցախի հայերի արտագաղթ անվանել էթնիկ զտումներ, քանի դեռ ապացույցներ չկան, ասել է ՊԴ-դեպարտամենտի մամլոխոսնակ, այսինքն այդքան էլ հուսադրող չեն։ Դրա հետ մեկտեղ 75 կոնգրեսմեն դիմել են դա ճանաչել էթնիկ զտում, և այնտեղ ինչ գործընթաց է հիմա գնում։ Ընդդիմությունը մեղադրում է Բլինկենին, որ ինքը իր քաղաքականությամբ պետքարտուղարը ԱՄՆ-ին նպաստեց հայերի էթնիկ զտմանը։ Ձեր կարծիքով Բլինկենը ինչ պիտի արձագանքի դրան։ Թե ասի, որ առաջինը մենք մեղավոր չենք, երկրորդը էթնիկ զտում չկա, երրորդը չգիտեմ ինչ, և այլ, հիմա գնում է այդ, այսպես ասած, պայքարը։ Կան մարդիկ, որոնք որ, տեսեք, հիմա հարց է առաջանում, ինչ սկզբունքով են ձերբակալել մարդկանց, Ռուբեն Վարդանյանին, Լևոն Մնացականյանին, Դավիթ Մանուկյանին, ինչ են ձերբակալել։
են ձերբակալել այդ մարդկանց եւ չեն ձերբակալել Բակո Սահակյանին, Արկադի Ղուկասյանին։ Հարց է, չէ՞։ Փնտրում են, չեն գտնում։ Նու, իսկապես դա համարում եք այդպես է։ Արցախում եղել են մարդիկ, ովքեր որ հրաժարվել են ստորագրել այդ ինտեգրացիոն պլանը։ Եվ այն մարդիկ, ովքեր որ հրաժարվել են ստորագրել, տեսեք, հիմա Ռուսաստանի ղեկավարները, այսինքն այն մարդիկ, որոնք հրաժարվել են ստորագրել ինտեգրացիոն պլանը, նրանց բռնել են, իսկ նրանց ում դեռ չեն բռնել, նրանք ստորագրել են։ Այսինքն Բակո Սահակյան, Արայիկ Հարությունյան, Արկադի Ղուկասյանը ստորագրել են։ Տեսեք, իհարկե իրենք են ամբողջ այդ կադրային փոփոխությունը կատարել Սամեն Շահրամանյանին, եթե տեղյակ եք բերել։ Այո, այո, Լևոն Մնացականյանը էլ ստորագրել, նա Լևոն Մնացականյանը չէր ստորագրել դա, եւ հիմա Ադրբեջանի բանտում է։ Դավիթ Մանուկյանը չէր ստորագրել դա, հիմա ներողություն։ Ռուբեն Վարդանյանը միակ քաղաքական գործիչն էր, որը որ հայտարարություն արեց այս օրերին ի պաշտպանություն Արցախի Հանրապետության, հիմա ստորագրել էր։ Հիմա գտնվում է բանտում։ Դեր դրամաբանությունը ո՞րն է, ովքեր որ ստորագրել էին։ Իսկ Սամվել Բաբայանի դեպքում դավաճաններին պիտի տանեին բանտ։ Սամվել Բաբայանը։ Չէ, մի հատ հասկանանք, էլի Արմեն, դրամաբանությունը։ Ո՞ւմ կտանեն բանտ։ Հա՞։ Տեսեք, շատ պարզ դրամաբանություն է։ Սամվել Շահրամանյանին իր կուրատորները Մոսկվայից հարց են տալի. Ինչի՞ էս տապալել ծրագիրը։ Ինչ է պատասխանում Սամվել Շահրամանյանը ձեր կարծիքով։ Ինչ է պատասխանում։ Էշի մեկն է։ Դուք ընդհանրապես տեսել եք որևէ մի մարդ տեսանելի, այսպես ասած, ղեկավար կազմում, որը երբևիցե իր վրա իր պատասխանատվությունը ընդունի։ Իհարկե ինքը ասում է, որ Լևոն Մնացականյանը, Դավիթ Մանուկյանը, այդ թվում եւ Ռուբեն Վարդանյանը խանգարում էին մեզ։ Մենք համոզում էինք մարդկանց, որ էթնիկ այդ ոչ թե էթնիկ, այլ ինտեգրումը ճիշտ է, իսկ իրենք քարոզում էին հակառակը։ Հա։ Եվ իրենք են մեղավոր, ինչի տապալվելա պլանը, որտեղ հիմա տեսեք, Բլինկենն էլ էր, չէ՞, հույսը դրել, որ գոնե մի քիչ շահեր կմնան։ Ազատություն ռադիոկայանը ինչի է ֆեյք նյուզեր տարածում։ Բոլորի համար առաջացավ հիմա խնդիր, ովքեր որ ներգրաված էին քաղաքական գործընթացի մեջ, որ իրենք հիմա պիտի արդարանան իրենց քայլերի համար։ ԱՄՆ-ն ուներ երաշխիքներ ըստ իրենց, որովհետև գիտեք, այս իրադարձություններից մի քանի օր առաջ Սենատում կանչել էին պետ դեպարտամենտի ներկայացուցիչներին, հիմա Յորակիմը գտնվում էր այնտեղ եւ լուսաբանվում էր դա, պատասխանում էր սենատորների հարցերին։ Ինչ էր ինքը այնտեղ ասում, ասում էր, որ ԱՄՆ-ն թույլ չի տա, որպեսզի լինի հարցակում Արցախի վրա։ Ինչի էր ինքը դա ասում, խափում էր։ Ինքը հիմքում ուներ իր ասացի Թուրքիայի երաշխիքները, որ այդպիսի հարցակում չի լինի։ Դրա վրա էր կառուցված ԱՄՆ-ի քաղաքականությունը եւ ԱՄՆ-ի քաղաքականության ռազմավարությունը ո՞րն էր, մի հատ հասկանանք։ Իրենք ուզում էին, որ Թուրքիան դադարեցնի հարաբերությունները Ռուսաստանի հետ։ Մեկ, իրենք ուզում էին, որ Ադրբեջանը համաձայնվի, որ այդ հայերի ինտեգրումը անցնի ամերիկյան հսկողության տակ։ Ինչ է, որ Ադրբեջանի ղեկավարության համար հենց այդ իրավունքների տեսակետից մեծ խնդիր էր, որովհետև չի կարող լինի Լեռնային Ղարաբաղում խոսքի ազատություն, իսկ Բաքվում խոսքի ազատություն չկա, չէ՞։ Չի կարող լինել դա, արդեն ըստ Ադրբեջանի ղեկավարության նշանակում էր, որ իրենք դուռը բացում են իրենց երկրում, որ արևմուտքը մտնի եւ սկսի արդեն ռեժիմի հիմքերը տապալել։ Եվ իրենք գնացին Ռուսաստանի առաջարկով հայերին տեղահանելու այդ գործընթացին։ ԱՄՆ-ն ևս ենթադրում է Ադրբեջանը։ Հա, իհարկե։ Ադրբեջանը եւ Թուրքիան, եւ հիմա Թուրքիայի տեսակետից Թուրքիան ասաց, որ ինչ եղել է լավ է արել։ ԱՄՆ-ի տեսակետից Թուրքիան իր տված երաշխիքները չի ապահովել, եւ մենք տեսնում ենք քրդերը ակտիվացան հանգարցակի, սկսեցին, այսինքն բոլոր այն տեղերը, որտեղ բալանս կար, ենթադրենք Թուրքիա, քրդեր եւ այդ բալանսում ԱՄՆ-ն ուներ դերակատարություն։ Մյուս կարևոր իրադարձությունը, Արմեն, որի վրա արժի ուշադրություն դարձնել՝ Իրանը։ Իրանը, որը որ իզոլյացիայի մեջ տարիներ շարունակ, տասնյակ տարիներ գտնվող պետությունը,
Amanen gnaats annakhadep khayleri apasaretsrets gumarneri gumarneri mi masa bayts miev nuynne harabets tsiner kartsak te chen karkhavorum yev der sharunakumen lavar maki golkhavor kartugara arzagankelov irani nakhagayi yerku aracharknerin inchpes irani pashtonyanern en taratsel teghekutyun համաձայնություն է տվել, որից առաջինը, այդ երկու առաջարկներից, որ Իրանի բանակը դիտարկվի որպես ՄԱԿ-ի խաղարար զորք. Այսինքն հարաբերությունները արևմուտքի հետ մեղմանում են, հա, Իրանի հետ։ Այսինքն Իրանը, որը Սիրիայում իրականացնում է ինտերվենցիա Բաշար Ասադի ռեժիմը պաշտպանելու, որի կառավարությունը ոչ ԱՄՆ-ն, ոչ Եվրոմիությունը չի ճանաչում։ Իրանը, որի հեղափոխության պահապանների կորպուսը հանդիսանում է մի շարք պետությունների կողմից ճանաչվել է տերորիստական աղավեկչական կազմակերպություն, ստանում է ՄԱԿ-ի գլխավոր կարգավորի։ Ինչ եք ուզում ասեք, խնդրում եմ մի քիչ ավելի կարծեք։ Դա նշանակում է, որ էական փոփոխություններ եղան նաև Թուրքիա, Իրան այդ բալանսի մեջ, ԱՄՆ-ն քայլ արեց դեպի Իրան։ Իրան հավասարակշռելու Թուրքիայի ազդեցությունը տարածաշրջանում, ազդանշանալով, որ Իրանը կարա լինի խաղապահ զորք Արցախում։ Պարզ է, որ այդ խաղապահ զորքի կարգավիճակ Իրանին շնորհելը պայմանավորված չի Աֆրիկայում տեղի ունեցած պետական հեղաշրջումներով։ Բայց փոխարենը Իրանը անընդհատ բարձրաձայնում է, որ հասկացնել է տալիս Հայաստանին, որ արևմուտքի ներկայությունը տարածաշրջանում ցանկալի չէ, եւ իրեն առաջարկվեց, վերջին անգամներ որպես դրան իրեն առաջարկվեց խաղապահ գործառույթը վերցնել Արցախում իր վրա։ Ես ենթադրում եմ, դրա համար իր զորքերը ճանաչվեցին ՄԱԿ-ի խաղապահ։ Ամեն դեպքում ըստ ձեզ դա իհարկե նշանակում է, դուք ճիշտ եք նկատում, որ մեծ խնդիրների փոփոխություն, որովհետև Իրանի համար ՄԱԿ-ի հետ համագործակցելը Արցախում ինչ որ խաղապահ ծրագրի մեջ նույնպես այնքան էլ հասարակ եւ այսպես անհետևանք բան չի եւ այլն, բայց մենք ես ուզում եմ ասել, որ այս հարցերը այսպես փորձում են հանրությանը ներկայացնել, որ արել են ոչռագործություն են արել, ինչպես 15 թվականին 1900, այնպես էլ հիմա ու մարսելու են։ Այս պահի դրությամբ իհարկե այս ոչռագործության հանցագործության թիկունքում կանգնած ներգրաված բոլոր մարդիկ շատ քաչ տիրապետում են բոլոր միջազգային իրավունքի պրոցեսուալ եւ նորմերի կիրառման շրջանակները, շատ լավ հսկողություն ունեն մեդիայի նկատմամբ միջազգային հասարակությանը տեղեկություններ տրամադրելու հարցում, այսինքն լծակները, որպիսի պահել Ադրբեջանին հերու այդ մեղադրանքներից, նաև քաղաքական կողմ կա, որ Եվրոմիության մի շարք պետությունները պիտի ծանր որոշում կայացնեն, հրաժարվել Ադրբեջանի հետ գործարկներից։ Պարոն Ակուկասյան, խնդրում եմ, այս ամենը հիմա հանդիսանում է պայքարի առարկա, եւ այդ պայքարի մեջ մեր ձայնը, որ մենք այսպես ասած հնու հնազանդ չենք ընդունում մեր ճակատագիրը, մենք քննել մեր դիրքորոշումը, հասկանալի է, եթե կարողանանք, եւ տեսնում ենք լուծումը, եւ տեսնում ենք միջազգային իրավունքի կանոնները, եւ տեսնում ենք լուծումը, եւ տեսնում ենք միջազգային հանրության պատասխանատվությունը, եւ մասնավորապես Գերմանիայի, Ֆրանսիայի եւ ԵԵՄ-ի ղեկավարության պատասխանատվությունը շատ կարեւոր է։ Դրա համար ես շնորհակալ եմ, որ դուք տարածեցիք ամեկ պլյուսը մեր հայտարարությունը նախագաներին ուղղված, որը որ նպատակ ուներ նաև հանրությանը ավելի իրազեկել, որ այսպիսի օրակարգ կա։ Սահմանափակ ժամանակ ունենք, ես ձեզ մի երկու հարց էլ ունեմ, եթե կարելի է, խնդրում եմ հնարավորինս բլից կարգով։ Այսօր Հայաստանն է գալիս, Ֆրանսիայի արտգործնախարարը, ինչ կա թաքնված, պարզ է, նրանք որոշակի հաղորդագրություն տարածել են, բայց այնուամենայնիվ ինչ է կարճ պատասխանել այդ հարցին արդեն։ Մինչև հոկտեմբերի 20-ը Հայաստանը կարող է դուրս գալ ՀԱՊԿ-ից առանց հետևանքների։ Այսինքն հոկտեմբերի 20-ին լրանում է այն ժամկետը, երբ Հայաստանը կարող է հայտարարել, որ ևս 5 տարով այդ պայմանագիրը չի երկարաձգում։ Այդ դեպքում Հայաստանի ՀԱՊԿ-ից դուրս գալը չի ստեղծի որևէ իրավական հետևանքներ։ Պարզապես նշանակում է, որ պետությունը
Հաջորդ 5 տարով այդ պայմանագիրը չի երկարաձգում։ Հոկտեմբերի 20-ը դա մյուս կարևոր օրն է, որովհետև ԱՄՆ-ն պահանջ է դրել Հայաստանի իշխանություններին դուրս գալ ԱՊԿ-ից, խզել հարաբերությունները Ռուսաստանի Դաշնության հետ։ Դրանից կախված է արևմուտքի օժանդակությունը Հայաստանին եւ Արցախին։ Ինչ է ստորակ ԱՄՆ-ն սպասում է Հայաստանից այդպիսի քայլ։ Ֆրանսիան գալիս է, որպես իր պատետը ներկայացնի, որ իրենք պատրաստ են 100% վարկային գիծ տրամադրել, զենք և զինամթերք ձեռք բերելու համար պատրաստ են ռազմական համագործակցություն կազմակերպել Հայաստանին, այսինքն այդ բացակատեղը ՀԱՊԿ-ի և Ռուսաստանի հետ անվտանգության ոլորտում ինչ պիտի դրվի, առարկայական հիմա փորձելու է Ֆրանսիան ներկայացնի իր կարողությունները, ԱՄՆ-ն իր կարողությունները և պատետը նույնպես ունի Հայաստանի համար, ինչպես իրենք են տեսնում մեր բանակի, հետախուզության, ռազմական ոստիկանության, քաղաքացիական պաշտպանության, տարածքային այդ ամեն ինչը վերաբերվելու է Հայաստանին եւ Արցախը, այդ ամեն ինչը վերաբերվում է եւ Հայաստանին եւ Արցախին, բայց նրանից թե Հայաստանի իշխանությունները պատրաստ են այդպիսի աշխարհքաղաքական փոփոխության, ապկես դուրս գալու, թվում է թե պատրաստ են Ադրբեջանի ապագան, որովհետեւ այդ պատրաստակամությունը էապես կփոխի Ադրբեջանի նկատմամբ կայացվող որոշումներ։ Իսկ ըստ ձեզ Գրանադայում, եթե փաստաթուղթ պետք է ստորագրի, հավանաբար հայտարարության մասին է խոսքը, ինչպես ասացի, այն բովանդակությամբ, որ ՄԱՊԿ-ի անվտանգության խորհրդում ասեն, տեսեք, հայերը շնորհակալ են, որ իրենց տեղահանել են Արցախից, հեսա Նիկոլ Փար, դուք տեսել եք դա, դուք չեք տեսել ձեր աչքով։ Երբ որ Ադրբեջանի արգործ նախարարը իր ելույթներ ունենում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, ինքը ինչի վրա էր հողմանում, մի հատ ինձ հիշեցրեք, նայել եք, չէ՞, ում վրա էր հողմանում, Արցախի իշխանությունները բանակցում են եւ լախում, իսկ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասել, ինչ է ասել, որ ոչ մեկին վտանգ չի սպառնում, հոկտեմբերի 5-ին Նիկոլ Փաշինյանը պիտի հաստատի իր այդ դիրքորոշումը, որ Հայաստանը, չնայած նրան, որ Արցախից մարդիկ տեղահանվել են, պատրաստ է Ադրբեջանի հետ կնքել խաղաղության պայմանագիրը։ Իսկ ինչա լինելու Արցախի, Արցախում մնացած պաշտոնյաների հետ։ Իսկ Սամվել Շահրամանյանից կբերեն հայտարարություն, թուղթ, որ ինքն էլ ասում է, որ Արցախի ժողովուրդը իրացրել է իր ազատ տեղաշարժման իրավունքը, լիովին, այսպես ասած, գոհ է, շնորհակալ է եւ այլն։ Այդ երկու փաստաթղթերը իրենք տանելու են, որպեսզի կոխեն ԱՄՆ-ի, Բրիտանիայի, Ֆրանսիայի աչքը, որ Չինաստանն էլ ասի, դե մեզանից ինչ եք ուզում, եթե հայերը ամբողջությամբ համաձայն են, վաղուց սպասում են, երբ են իրենց բռնի տեղահանելու այդ Արցախից, վերջապես դա տեղի ունեցավ, դա ճանապարհ է բացում խաղաղության, տեսեք ինչ պերսպեկտիվաներ են բացվում, կայուն խաղաղություն տարածաշրջանում հայերի ոսկորների վրա, այս ողբերգությունը իրականում դա բանը, Թուրքիային լսեք, այդ չի ասում թուրքերը, սա մեծ հնարավորություն է խաղաղություն կնքելու, մի քիչ էլ այդ միջանցքը տվեք, որ մենք Բաքվից կարս կարողանանք գնացքով գնալ, իհարկե մենք չենք կռվելու այդ տարածքների համար, բայց դե ճանապարհը լավ կլներ, որ տայք։ Ճանապարհ պատրաստ են տալ, բայց ոչ ինչպես իրենք միջանցք են ասում, միջանցք։ Ճանապարհ իրենք կարսից Բաքու գնալու համար հիմա չունեն։ Ունեն, Իրանն էլ պատրաստ է իրանց հավելյալ ճանապարհներ տալ։ Դա հասկանալի է, որ քաղաքական հնարք է, Թուրքիան էլ իր պլանն ունի, Թուրքիան ուզում է, որ խաղաղություն կնքվի։ Չի ուզում։ Դրա համար է պահանջում ատոմակայանի փակումը, չէ՞։ Թուրքիան ուզում է, որ Հայաստանում, Թուրքիայի պարոն Հարիկյանը ինձ ասեց վերջերս, որ տարիներ առաջ հանդիպում է ունեցել միջազգային ինչ-որ հարթակում տարբեր կուսակցությունների ներկայացուցիչներ, այդ թվում թուրքեր, իրենց տեսլականն է, որ Հայաստանում պետք է մնա 1 միլիոն մարդ, դրանից հետո իրենք սահմանները կբացեն և կառնեն մեր ընդերքը, մեր ինֆրակառուցվածքը։ Ինչ է կարծում, Ռուսաստանի Դաշնությունը չի վաճառի Գազպրոմ Արմենիան Ադրբեջանին։ Ադրբեջանը երբ կլինի երաշխավորված, որ հայերի մեջ ռևանշ չի լինի, երբ որ Խամաչիկ կառավարությունը նստած կլինի Հայաստանում մեկ, երբ որ ձեր
տունը դուք կտակացնեք ադրբեջանական գազով, իսկ ձեր լույսը կլինի այդ գազից արտադրած էլեկտրակայանությունը։ Երբ որ ձեզ աշխատավարձ կտա ադրբեջանական, երբ որ ձեր ընկերությունը կանցնի սեփականատերը կլինի ադրբեջանական ինչ որ մեդիա Ba, եւ ձեր աշխատավարձները կբարձրացնեն, եւ ձեր պայմանները կլավացնեն։ Մի քիչ շատ խտացրեցիք գույները։ Երբ որ հայերը կլինեն, այսպես ասած, վարձու աշխատողներ, թուրք եւ ադրբեջանական գործատուների մոտ։ Սա է կուրսը մեր կառավարության, եւ սա է պատճառը, ինչու մենք հիմա հնչեցնում ենք խնդիր, որպեսզի Եվրոմիության ղեկավարությունը, առաջատար պետությունները Ֆրանսիան եւ Գերմանիան այդ ոչռագործությունը իրենց մաս պատասխանատվությունը չվերցնեն իրենց վրա եւ հակառակը պաշտպանեն Արցախի այսօր եւ միջազգային իրավունքի դրույթները, որովհետեւ եթե հիմա դրանք Արցախում տապալվեն, վաղը լինելու է Են ինչ որ ես նկարագրեցի ձեզ համար։ Շնորհակալություն, պարոն Ղուկասյան, հիշեցնեմ, որ ես զրուցում էի հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանի հետ։ Շնորհակալ Thank you.